Բարև ձեզ։ Չէ, դե ապրանցիների թասիբով հյուրասեր։ Մայրան կասա ծովերցու։ Բոմիա չգնաս լեռում ձիքշես, այո։ Առական, չէ, ումորոց։ Թե չէ ինչ թռչունների թակ իրապես առնացի։ Մեր խոց սպաներով խարազատ։ Բարև ձեզ։ Այսօր եկել եմ մի հատ առատ պատմեմ արծվի ձագի մասին։ Մի հատ արծվի ձագը գլնի, գլուխը բնից կխանադուս, կտենակ հարերի, ժայռերի վրեն թռչող լիք թռչունների։ Մայրենք ասա, այն մեր, ստոնք ես ինչ թռչուններ են։ Մենք պատասխանատուն մեր խարազատ բարեկամներն են, բալաջան։ Արծիվն կաբրի բնության մեջ, բայց ինչքան էլ ապրի բնության մեջ, պետք է շրջապատի կարիքա գզգա, պետք է շփվի, պետք է բարեկամություն անա։ Ու ընդդեմ մեր խին հավատարիմ բարեկամներն են։ Էլ ինչ թռչունների թակավոր, որ պետք է շրջապատ չունենա։ Մոր ասուկիս բավարարվուք ձախնելի քիչ կայտ է թռչուններին, մեկ էլ ծղրտոցք լսվի, վայոմոն մեր ուտելիք տարան, փողցրին։ Մենք ասա հանգ ստացի բալաջան, ոչ մեկն էլ մեր ուտելիք չգուացե, մեր ուտելիք ընդդեմ ուղակի վերցրել են, որտեղ մեր բարեկամներն են։ Արծիվն ինչքան էլ սոված լինի, պետք է իր ունեցուկից, իր պախուկից, իր հարևանի փայխանա։ Առակը մեզիկ սովերցու, որ պետք է չկործունք մեր մարդկային հատկանիշներ, պետք է ուրشادիր լինենք, բարի, հոգատար մեր շրջապատի, մեր բարեկամների հանդեպ։ Պետք է ուրشادիր լինենք ընդոնս կարիքներին, ինչքան էլ որ կարիքի մեջ լինենք, սոված լինենք, պետք է պարտադիր մեր ունեցուկից, մեր վերջին փշուրից փայխանենք ընդոնս։ Ու հարգանքն ու պատիվ ոչ թե վաստակեն ուժով, այլ մեծահոգությամբ։